Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում համավարակը մեր կյանքում նախագիծն է։ Ինչպես գիտեք, նախագիծն իրականացնում են Ցայք և Լոռի TV հեռուստաընկերությունները, որի ժամանակ քննարկվում են կորոնավիրուսի ազդեցությունը այս կամ այն ոլորտի վրա։ Ավանդաբար Ցայք հեռուստաընկերության տաղավարում ևս պետք է տեղի ունենար քննարկում, սակայն հաղորդումից րոպեներ առաջ տեղեկացանք, որ մեր հյուրը ինքնամեկուսացած է, այդ իսկ պատճառով քննարկումը տեղի կունենա միայն Լոռի TV հեռուստաընկերության տաղավարում։ Տեղեկացնեմ, որ 2020 թվականի մարտ ամսից աշխարհի մի շարք երկրներ հայտարարեցին մեկուսացման մասին, այդ թվում նաև Հայաստանը։ Բոլորը անցան լավագույն դեպքում առցանց աշխատանքի, մյուսները նույնիսկ զրկվեցին աշխատանքից կամ ընդհանրապես աշխատանքի դուրս չեկան։ Այս ամենը ֆինանսական և մի շարք այլ խնդիրներին զուգահեռ առաջացրեց հոգեբանական խնդիրներ։ Հոգեբանական խնդիրներին էլ այսօր վերաբերում է մեր հարցը։ Այժմ ողջունում եմ Լոռի TV-ի իմ գործընկերներին։ Նարեկ, ողջույն, նաև ողջունում եմ ձեր հյուրին։ Ողջույն Լիլիթ, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեց իմ գործընկերները, համավարակը մեր կյանքում նախագիծն է այսօր մեր եթերում, եւ այսօրվա մեր թեման մասսայական սթրես կամ հանրային հոգեվիճակն է։ Բնականաբար հանրության համար սա մի փոքր որպես ընդհանուր թեմա այդքան էլ մեր հանրությանը հայտնի չէ, բայց ամեն դեպքում մենք փորձեցինք մեր եթերում խոսել ընդհանուր իրավիճակի մասին, այնպես որ այսօր մենք կփորձենք հասկանալ, թե համավարակի ընթացքում ինչ հոգեվիճակում հայտնվեց, այսպես ասենք, մեր հանրությունը եւ ընդհանուր կոവിഡ്ի ընթացքում ինչպիսի հանրային հոգեվիճակ մենք ունեցանք։ Եվ սիրով ներկայացնում եմ այսօր մեր հյուրին, Վանաձորի պետական համալսարանի մանկահարության և հոգեբանության ամբիոնի դասախոս, Առավոտ հասարակական կազմակերպության հոգեբան Նունե Հովսեփյան։ Տիկին Հովսեփյան, շատ շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար եւ փաստորեն, ինչպես նշեց իմ գործընկերը, ստացվելու է այնպես, որ այսօր դուք պատասխանելու եք մեր ընդհանուր հարցերին։ Միանգամից անցնենք առաջին ուրեմն հարցին։ Ստացվեց այնպես, որ ի սկզբանե մեր հանրությունը, մեր հասարակությունը եւ դա շատ ակնհայտ երևաց, որ պատրաստ չէր հոգեբանական այս իրավիճակի փոփոխությանը։ Եվ բնականաբար կոവിഡ്ի հենց սկզբում հանրությունը այո հայտնվեց ծանր իրավիճակում, որը ցույց էր տալիս նաեւ հանրության կողմից կատարվող գործողությունները։ Այդ խնդրեի դուք ներկայացնեք ի սկզբանե, այսինքն մարտ, ապրիլ, մայիս, եթե փորձենք այս մեկ տարին բաժանել մենք որոշակի ժամանակահատվածների, կխնդրեի ներկայացնեք սկզբնական շրջանում ստեղծված այս հոգեբանական վիճակը, խնդրեմ։ Նախ եկեք հիշենք, թե համավարակի բոթը, այդ ցավալի լուրը ինչպես ներխուժեց մեր կյանք, մեր տները, սկզբում, եթե հիշում եք, դրանք հատուկեն դեպքեր արձանագրվեցին Չինաստանում, այնուհետև եվրոպական երկրներում եւ մինչեւ մեզ հասնելը ինչ որ տեղեկացվածություն արդեն ունեինք, սակայն դա չի բավարարում, դա չէր կարող լինել այն ինֆորմացիան, որը լիարժեք պատասխաներ մարդկանց հարցերին եւ չունենալով այդ հարցերի պատասխանները ի հայտ եկավ ստրեսային իրավիճակ։ Ստրեսային իրավիճակ, որը պայմանավորված էր ընդհանրապես ստրեսները լինում են արտաքին եւ ներքին, սա արտաքին ստրես էր, որը հավասարազոր է պատերազմներին, աղետներին, բնական աղետներին, սա նույնպես աղետ էր, համաճարակը նույնպես դասվում է աղետների շարքին եւ ինքը կարծես հանկարծակի միանգամից եկավ եւ մտավ մեր կյանք, ինչ որ միտեղից թափվեց հանրության գլխին եւ ծագեցին հարցեր, մարդիկ չունեին ինֆորմացիա, թե ինչ է դա իրենց ներկայացնում, որտեղից եկավ, ընդհանրապես ստրեսների առաջի փուլը, ստրեսին հատուկ առաջին փուլը դա տագնապայնությունը եւ վախն է։
Մարդկանց մեջ տագնապայնության այդ ցուցանիշը շատ բարձրացավ, ոմանք սկսեցին այն աստիճան վախենալ վիրուսից, որ հոգեբանական լուրջ խնդիրներ ունեցան, ոմանց մոտ վախերը բերեցին նրան, որ մարտ-ապրիլ ամիսներին, որ միանգամից անցանք արտակարգ իրադրության եւ փակվեցին ուսումնական հաստատությունները, խանութները, այդ խուճապը, այդ տագնապը, այդ վախը բերեց լուրջ հոգեբանական հետևանքների, դա ստրեսին հատուկ փուլ է, որից հետո պետք է աշճանաբար գար հարմարման փուլը, բայց մենք գիտենք, որ պատերազմը կարծես թե ավելի հզոր եւ ավելի մեծ գործոն էր, ստրեսածին գործոն էր, որը կարծես թե նրա ֆոնի վրա կորոնավիրուսի հարմարման ընթացքը շատ խախտվեց եւ մենք ունեցանք ավելի լուրջ ստրես, դա երևի ուրիշ արդեն ուրիշ զրույցի ուրիշ թեմա է, եւ ունեցանք այն ինչ որ ունեցանք, մարդիկ հայտնվեցին խորը ստրեսային իրավիճակներում, տագնապի, վախի ազդեցության տակ, ինչը շատ տևական է, մինչև հիմա դեռևս պահպանվում է, շատերի մոտ կա այդ տագնապայնությունը, բայց կարելի է ասել, որ այդ փուլից դուրս ենք եկել եւ արդեն գնում ենք դեպի հարմարման փուլը եւ ստրեսը ունի նաեւ երրորդ փուլ, որը գնում է դեպի մարում, սպառում, հա, կամած այդ կորը իջնում է եւ գնում է հանդարտման։ Դեռևս հեռու ենք երրորդ փուլից, մենք հիմա կարծես թե գնում ենք հարմարվելու կորոնավիրուսի գոյության հետ եւ ապրելու նրա հետ հարմարված արդեն։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, այժմ միանանք Գյումրի, Լիլիթ, խնդրեմ։ Շնորհակալություն Նարեկ, Տիկին Հովսեփյան, տեսեք ձեր խոսքում նշեցիք հարմարվողականության մասին, երբ համավարակը արդեն Հայաստանում տարածում էր գտել, ամեն դեպքում երբ արտակարգ դրություն համարվեց, մեր բոլորի շրջապատում երևի թե կային մարդիկ, ովքեր որ նույնիսկ փորձում էին կրկնակի դիմակներով պաշտպանվել, այսինքն հիվանդագինության աստիճանի փորձում էին ալկոգելով ախտահարվել, որպեսզի չհիվանդանալ, բայց այդ մարդկանց կողքին էլ կային մարդիկ, ովքեր որ բացարձակապես անտեսում էին հիվանդությունը եւ ասում էին դե մեզ բան չի լինի, մենք մի խոսքով հավատ չկար մարդկանց այս հիվանդության հանդեպ։ Այսօր արդեն մենք ինչ իրավիճակ ունենք, հարմարվողականությունը արդյոք անցել է որոշակի ճանապարհ, որպեսզի մենք արդեն այսօր պատվաստումներ են մեկնարկել Հայաստանում, որպեսզի մարդիկ արդեն հոգեբանորեն ապրեն կորոնավիրուսի հետ։ Տեսեք, ինչ տեղի ունեցավ, ընդհանրապես արտակարգ դրության ժամանակ, արտակարգ իրավիճակներում կամ ստրեսի ազդեցության ժամանակ յուրաքանչյուր մարդ յուրովի է արձագանքում դրան։ Ձեր բերած օրինակի մեջ դուք ասում եք ոմանք վախեցան եւ շատ այդ հիգիենայի կանոններին սկսեցին հետևել, իսկ ոմանք անտարբերության մատնեցին, այստեղ զուտ մարդկային անձնային անհատական կողմն է խոսում, որոշ մարդիկ ավելի շուտ են ընկնում ստրեսի, հա, ազդեցության տակ, նրանց մոտ տագնապայնությունը բարձր է, որոշ մարդիկ մի փոքր ավելի ստրեսակայուն են եւ կարողանում են դիմակայել, բայց երբ որ կորոնավիրուսը մտավ մեր կյանք, առաջին բանը, որ հանրությունը արեց, նրա գոյության ժխտումն էր։ Դա էլ հոգեբանական մի մեխանիզմ է, պաշտպանողական հոգեբանական մեխանիզմ, ժխտել, չհավատալ նրա գոյությանը, չի կարող պատահել, կամ եթե կա, ինձ հետ բոլորին կպատահի, ինձ հետ չի պատահի, դրանք զուտ մարդկային արդարացումներ եւ պաշտպանական ռեակցիաներ են ժխտելու իրականությունը, բայց դա էլ ինչ որ մի ժամանակ է տևում եւ վերջապես հիմա մենք այն փուլում ենք, որ բոլորը հասկացել են, որ կա հիվանդությունը, ինքը շատ
բարդ եւ շատ դերևս բժշկության կողմից անգամ վերջնականապես չհետազոտված մի վարակ է, համավարակ է եւ հիմա արդեն գալիս ենք նրան, որ պետք է այլ ելք չկա, այն նրանք, ովքեր չէին հավատում եւ ժխտում էին, հիմա հավատում են, ընդունում են, որ կա, բայց մի հարց է պահպանել կանոնները, հա, հավատալով երբեմն նաև չեն մարդիկ հետևում կանոններին, հա, դա էլ հոգեբանական մի ուրիշ կողմ է։ Այնուամենայնիվ մենք կարծում եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, թևակողել ենք հարմարման փուլին, որովհետև հիվանդության կորոնավիրուսի վարակի հետ կապված շատ հարցերի պատասխաններ արդեն բժշկությունը տվել է, մարդկությունը ինֆորմացված է, հա, եթե ինֆորմացված ենք ինչ-որ չափով նաև պաշտպանված ենք, հա, մենք գիտենք, թե ինքը ինչ ընթացք է ունենում, ինչպիսի ախտահարումներ են գնում, ինչպես կարելի է կանգնեցնել, հիմա Փառք Աստծո եւ ստեղծվեց նաև պատվաստման միջոցներ, կանխարգելիչ միջոցներ, բավականին ինֆորմացիա հանրությունը ունի կորոնավիրուսի վերաբերյալ, ինչը նախկինում, երբ որ նորեր չունեինք, իսկ եթե մենք մի բանի մասին անորոշություն հարցի պատասխաններ չունենք, տագնապայնությունը եւ նրան չընդունելը ավելի շատ է, քան երբ որ մենք նրա մասին ինֆորմացիա ունենք, այսպես ասած ճանաչել ենք, հա, մեր թշնամուն, մեզ ճակերտավոր այդ թշնամուն լավ գիտենք, ուսումնասիրել ենք նրան եւ հիմա արդեն գիտենք, թե ինչպես պետք է պայքարենք, գոնե ամեն մեկը որոշել է, թե ինչ պետք է անի եւ ինչպես պետք է հաղթահարի նրան, որովհետեւ քիչ թե շատ հասկացել եւ ճանաչել ենք, ինչի հետ գործ ունենք։ Իսկ նախնական փուլում դա չկար եւ ստեղծվեց խոճապ, տագնապայնություն, մարդիկ, հակասական ինֆորմացիայի պակաս կամ գերինֆորմացիա, հա, դա էլ նույնպես խոճապ է առաջացնում մարդու հոգեկանում, երբ որ շատ ինֆորմացիա է լինում եւ երբ որ ինֆորմացիայի քանակը պակաս է, այդ դեպքում դա կար սկզբնական փուլում։ Հիմա ինձ հետ կհամաձայնեք, որ մենք դա հաղթահարել ենք, եկել ենք մի ուրիշ փուլի մեջ, երբ մենք բավականին ճանաչել ենք եւ կարողանում ենք այս կամ այն չափով դիմադրել, դուրս գալ այդ փորձությունից։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, տեղեկացնեմ, որ Ցայգ եւ Լոռի TV հեռուստաընկերությունները պատրաստել են տեսանյութեր, առաջարկում եմ ձեզ հետևել տեսանյութերին, որտեղ պատմում է հոգեբանական ազդեցությունների մասին, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք քննարկումը։ Երբ որ Հայաստանում հայտարարվեց համաճարակ, ժողովրդի մոտ, հասարակության մոտ կարծես ինչ-որ երկարժեք զգացմունքներ առաջացան, հա, համավարակի հետ կապված։ Շատերը չէին հավատում սրան, շատերը կարծում էին, որ սա ինչ-որ դավադրության, հա, տեսություններ առաջ քաշվեցին, կապված կենսաբանական զենքի հետ, կապված բնակչության թվաքանակի նվազման հետ, եւ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը այս ամենը համարեց ինֆոդեմիա, որը որ տարածվում էր սոցիալական ցանցերի ԶԼՄ-ների միջոցով եւ չենք կարող չնշել, որ այս ամենը չի կարող ուղղակիորեն չազդել հասարակության գիտակցության վրա եւ չթույլատրել մեր զգոնությունը։ Մեր հայ հասարակությունը իր բնույթով լինելով բավականին, հա, այսպես ասած, օրենքներ շրջանցող հասարակություն, մենք չգիտես ինչու այդպիսին ենք, հա, նույն շատ հասարակ, հա, օրինակ կարող եմ բերել, երբ որ փորձում ենք ուղղակիորեն խախտել օրենքը, ամրագոտի չկրելով, փողոցը չթույլատրված հատվածով անցնելը եւ դա մեզ կարծես ինչ որտեղ ուրախացնում է, երջանկացնում է, բայց մենք չենք հասնի սոցիալական պատասխանատվության բարձրացման, եթե ինչ որտեղ այս օրենքը շրջանցելը խորամանկությամբ, հա, օրենքը անցնելը մեզ մոտ ուղղակիորեն ամոթ չառաջացնի։ Մենք պիտի ամաչենք դրանից։ Մենք հայերս մեր բնույթով շատ այսպես ջերմ, հյուրասեր ժողովուրդ ենք եւ այս սոցիալական
նույնիսկ հոգեբանության մեջ ընդհանրապես գոյություն ունի սոցիալական հեռավորություն, ինտիմ հեռավորություն այդ զոնան, մենք կարծես այդ ամեն ինչից խուսափողական ենք, որովհետև մենք սիրում ենք, մենք այդպիսին ենք ուղղակի, մեր բնույթն է այդպիսին։ Եվ բայց պիտի ասեմ, որ այս հեռավորությունը պահպանելու համար որոշ երկրներում հատուկ ժեստեր են մշակվել, հա, փակ բռունցքներով, բաց բռունցքով սրտին տանել հատուկ ժեստեր են մշակվել այս առումով, որպեսզի մարդիկ կարծես թե հեռավորությունը, հա, պահպանելու այդ դժվարությունները հաղթահարեն որոշակի ժամանակահատված։ Փաստորեն այս համավարակի ժամանակահատվածում մենք այդպես էլ չկարողացանք, հա, ինչ-որ կերպ փոխել մեր էությունը եւ պահպանել այդ սոցիալական հեռավորությունը։ Իրականում սոցիալական հեռավորությունը ինչ-որ առումով սոցիալական մեկուսացվածություն չէ, այսինքն մենք որոշակի հեռավորություն պահպանում ենք, բայց կարողանում ենք տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով շփվել միմյանց հետ, կապը պահել հեռախոսազանգերի միջոցով, բայց այնուամենայնիվ պիտի շեշտենք, որ մեր հասարակությունը այդպես էլ չկարողացավ խստորեն պահպանել անվտանգության կանոնները, բայց համալիր միջոցառումների արդյունքում մենք միայն կարող ենք հաղթահարել այս ամենը։ COVID-19-ը շատ բան փոխեց աշխարհում, ենթադրում է, որ դա միայն հոգեբանական ազդեցություն չէր, դա եւ տնտեսական էր, եւ քաղաքական էր, եւ մշակութային էր, եւ սպորտային էր, ամեն ինչ փոխվեց։ Աշխարհը երբեք չի լինի առաջվանը, փոխվեց մեր կոմունիկացիան, մեր շփումը դառավ ավելի սահմանափակ, դառավ ավելի միակողմանի։ Բժշկական առումով շատ աշխատանք է տարվել, ես չեմ կարող առողջապահության համակարգին թերագնահատել, բայց հոգեբանական առումով ես նման տեղեկություն չունեմ, որ ինչ-որ հատուկ այդ նպատակով լուրջ աշխատանք տարվել է։ Բավական բան արվել է, բայց ոչ հոգեբանական առումով։ Հետո ըստ էի սահմանափակ հնարավորությունները ելնել են բանից, որ տեղաշարժվելուց սկսած սահմանները փակ են եւ այլ, այս իմաստով դժվար է ասեմ ինչ կարելի անել։ Երևի միայն միջնորդարված օնլայն տարբերակով շատ երևակայության է դեպքը։ Ներշնչանքի, ինքնաներշնչանքի, որտեղ այդտեղ այդ գործոնները ավելի կարևոր են, քան թե ինչ-որ ասենք նույնիսկ սովորական գրիպից է թեթև կարող է ընթանալ։ Որտեղ այս սկզբից էլ հայտարարվել է, որ ոչ տարիքային խմբերն են ավելի խոցելի, կամ քրոնիկ հիվանդները, կամ 65-ից մեծերը եւ այլն, եւ ուղղակի այստեղ նաեւ գումարվեց, որ հիվանդությունը նաեւ կրկնակի բարակվում է, այսինքն կարող մարդ հիվանդանալ ավանա, երկրորդ անգամ նորից բարակվեր։ Սրանք միջնորդարված ավելի ազդեցին, քան թե առումով համի հոտի կորուստը։ Սովորական գրիպի ժամանակ է կարող է համի հոտի կորուստ լինել։ Չիմացությամբ, նորից էլի գալիս ենք չիմացությանը, որովհետև ըստ էության հիվանդության կառավարելիության առումով մենք պետք է իմանանք նրա կլինիկական պատկերը, ընթացքը, չկար դեղամիջոցներ, հիմա չկա ըստ էության, այսինքն հիվանդությունը ինքը տարածվում է ենթադրաբար, ասենք, որ գիտեին ինչ խնդրի մասին է խոսքը, նախորդների դրա նման համաճարակների փորձը ձեռնելով կամ արտասահմանի փորձը ուղղակի քսերոքսելով փորձում են նույն բանը անեն, որը որ երբեմն ժամանակավորապես կամ արհեստական։ Անցել է մի տարի, մարդկանց մի մասը դրան ուշադրություն չի դարձնում, ինչ որտեղ դա դարձել է սովորական, ոնց որ պետք է լիներ, որտեղ աշխարհում մոտավորապես 20,000 հիվանդություն եւ սինդրոմ կա, չգիտեմ ինչու այդ մեկի վրա կենտրոնացել էին, ով ինչ մի հատ մարդ վախենում էր նույնիսկ կամ 1000 կամ փրոշտար մտածում էր ու կասեն ես կովիդ եմ ու արդեն դրան նայում են որպես ինչ որ ինքը վարակիչ է, վտանգավոր է, մահացու է, այն դեպքում դա մարդու մեղքը չի։ Կան մարդիկ, ովքեր որ հոգեբանորեն շղթում են դրա գոյությունը։ Դա միայն COVID-ին չի վերաբերում։ Առհասարակ ցանկացած լուրջ հիվանդության դեպքում, օրինակ 1968 թվականին Էլիզաբեթ Քյուբլեր-Ռոսը գտավ նման պաշտպանական մեխանիզմներ ուռուցքով հիվանդների մոտ, որոնք ի սկզբանե ընդհանրապես մերժում են հիվանդության գոյությունը, հետո սկսում են սակարկել Աստծու հետ, այ որ թեզ չմեռնեն, ոչ մնամ կփոխվե, մեզ կանեմ, մենք կանեմ, այսինքն այդ հիվանդությունների ժամանակ բոլոր լուրջ հիվանդություններն էլ առաջացնում են պաշտպանական մեխանիզմներ, որ մարդը նույնիսկ կարող է դրա գոյությունը շղթել։ Եթե լինի ապացույցներ, որ ասենք դա ոչ մի մահացություն չունի, ոչ մի վտանգ չի ներկայացնում, վախ ենք ստիքեն կարող է հասնել։ Իսկ ներկա փուլում, քանի որ դրանք փորձարարական են, բնական է ու յուրաքանչյուրը եւ ես նույնպես կարող եմ վախենալ, մտավախություն ունենալ, որ դա ինչպես կարող է ազդել, որտեղ մահացության տոկոսները մենք չգիտենք։ Ցանկացած խնդրի համար է պետք հոգեբանական աշխատանք, բայց սա իր մասշտաբներով աներևակայել է, այդ պատճառով մարդիկ ուղղակի անպատրաստ են։
Տիկին Հովսեփյան, երկու տեսանյութերից էլ մեկ կարևոր ընդգծում առանձնացրեցի, որ պաշտպանական մեխանիզմ է ժխտումը, որ կորոնավիրուսը չկա կամ դրա հանդեպ ոչ հավատքով վերաբերվելը, եւ եւս մեկ հարց եմ ձեզ ուզում ներկայացնել, նշվեց, որ կորոնավիրուսը շատերի համար սովորական է դարձել, ինչ եք կարծում, համաձայն եք այս տեսակետի հետ։ Ես կարծում եմ, այստեղ սովորական բառը դնել այնքան էլ ճիշտ չի, երևի թե ոչ թե կորոնավիրուսը սովորական է դարձել, ինքը միևնույն է անսովոր մի բան է մնալու, հա, որովհետև ինքը աղետ է եւ դա սովորական չի կարող լինել։ Այ սովորական դարձել է նրա հետ համաչափ կողք կողքի ապրելը, հա, ինքը սովորական բան չի, երևույթ չի, բայց նրա հետ համատեղվել եւ նրա հետ փորձել, որովհետեւ մարդկությունը այլընտրանք չունի, պետք է ապրի, պետք է աշխատի, արարի, ուսանողը գնա իր դասերին, աշակերտը դպրոց գնա, մարդկությունը չի կարող կանգնացնել պատմական ընթացքը, ժամանակը եւ սպասել։ Ուղղակի մենք պետք է գնանք իր հետ համընթաց, բայց նաև հասկանալով չնվաստացնելով նրա էությունը, հա, որովհետև իսկապես ինքը շատ մեծ պրոբլեմ է եւ շատ մեծ խնդիր է, ճիշտ չի, երբ հանրությունը անտեսում եւ արժեզրկում ինքը շատ մեծ ստրեսոգեն գործոն է եւ պետք է անպայման հաշվի նստել իր հետ, բայց նաեւ պետք է սովորենք իր հետ ապրել, հա, նաեւ ապրել իր հետ։ Իսկ ինչ մնում է ժխտմանը, բանախոսներից մեկը ասեց, որ ցանկացած ստրեսային իրավիճակում մարդը պաշտպանվում է։ Եթե մենք չպաշտպանվենք այդ իրավիճակներից, հա, այդ պաշտպանական մեխանիզմները գործի չդնենք, մենք ուղղակի կխելագարվենք դրանից։ Մենք պաշտպանվում ենք եւ պաշտպանվում ենք բազմաթիվ ձևերով։ Կան տարբեր պաշտպանական մեխանիզմներ եւ ամենահիմնականը, որ ծագում է մեր այդ իրավիճակներում մեր մեջ, դա ժխտումն է։ Այ տեսեք, ցավը հարազատի կորուստը էլի նորից նույն վիճակն է, մարդու համար ստրեսային է, ժխտում է իրողությունը։ Բանախոսը ասեց, քաղցկեղով հիվանդները ժխտում են, չի կարող պատահել, դա ինձ հետ չի։ Հա, մենք ժխտում ենք, բայց հիմա արդեն հանրությունը մեծամասամբ, գոնե մեծամասնությունը ժխտելու փուլը հաղթահարել է, ընդունել է եւ փորձում ենք հասկանալ, թե ինչ անենք եւ ինչպես կարողանանք հաղթահարել վիրուսին եւ վերջապես վերադառնանք նորմալ բնականon կյանքի։ Շարունակել մեր կենսակերպը, այնուամենայնիվ գիտակցելով հիվանդության վտանգավորությունը եւ պաշտպանվելով դրանից։ Նարեկ, այժմ խոսքս փոխանցում եմ ձեզ։ Տիկին Հովսեփյան, բավականին այո հետաքրքիր էր մեր տեսանյութի բանախոսների կարծիքը, բայց այսպիսի մի հարց եմ ես ձեզ ուզում տալ, այ տեսեք կովիդի ընթացքում եւ բավականին երկար ժամանակ մարդիկ գտնվում էին տանը, այսինքն ուսանողները, ինչպես դուք նշեցիք, դասերին չէին գնում, նույնը դպրոցականները, նույնը տատիկ-պապիկները, շփումը բարեկամների, հարազատների մեջ բավականին սահմանափակ էր եւ ըստ էության բնական է, որ սա այս նշածս բոլոր խավերի մոտ կառաջացներ բավականին հոգեբանական լուրջ խնդիրներ, եթե ավելի չծայրահեղանամ, ասեմ ստրես, որը ակնհայտ նկատվում էր դպրոցներում մասնավորապես եւ երիտասարդների շրջանում, որտեղ բնական է երիտասարդներն են ավելի շատ շփման կարիք ունենում։ Այ ձեր կարծիքը եւ որպես դասախոս եւ որպես հասարակական կառույցում աշխատող հոգեբան
նաև այն ընտանիքների հետ, որտեղ կան բավականին սոցիալական լուրջ խնդիրներ եւ ես նաև ավելին ասեմ, իհարկե սա դեռևս պաշտոնական ինֆորմացիա չէ, բայց արդեն կան համապատասխան ուրեմն կարծիքները, որ նաև ընտանիքներում այս վիճակից առաջացել են հոգեբանական բռնություններ, որը հետագայում վերահսկվել նաև ինչու՞ չէ ֆիզիկական բռնությունների։ Այ կխնդրեի ձեր կարծիքը այս առումով։ Ուրեմն տեսեք, ես այդ կորոնավիրուսի ներխուժումը մեր կյանք համեմատում եմ նրան, որ մեր կյանքը նման էր իր հունով հոսող խաղաղ գետի եւ հանկարծ հեղեղը եկավ ու պատերին զարկելով, հա, մեր կյանքը իր բնականon հունից շեղեց եւ բերեց իր հետ շատ աղետալի, շատ բացասական կողմեր, այդ թվում նաեւ կրթական համակարգում, ինչու՞ չէ նաեւ սոցիալական պայմանները մարդկանց, աշխատանքից զրկվելը, գիտենք, որ առանց այն էլ մեր երկրում կա, հա, աշխատանքի, աշխատատեղերի ոչ այդքան շատ աշխատանք ընտրելու լայն հնարավորություն եւ մարդիկ քիչ թե շատ հարմարվել, համակերպվել եւ գտել էին աշխատանքներ, հատկապես սպասարկման ոլորտները չէ, փակվեցին վարսավիրանոցներ, տարբեր տեղեր եւ մարդիկ մնացին անաշխատունակ, կրթական համակարգը կարողացավ ճկունորեն անցնել դասավանդման նոր ձևի, հա, նոր on-line հարթակում, դպրոցը նույնպես կարծես թե արագ վերագտավ, վերականգնվեց, բայց մյուս կողմը, այո, սոցիալական այդ աշխատանքից զրկվելու պայմաններից մարդկանց մոտ իհայտ եկավ կրկնակի մեծ ստրեսից հետո արդեն նրա հետևանքների այլ ստրեսների ենթարկվեցին, անպայման գիտական այդպիսի ուսումնասիրություն, հետազոտություն չունենք, չեմ կարող վստահաբար ասել, որ դրանք ընտանիքում բռնությունների կամ ներընտանեկան կոնֆլիկտների պատճառ դարձան, բայց չեմ ժխտի, իհարկե, երբ որ մարդիկ գերլարված են, երբ որ ունեն մի մեծ խնդիր, որը դուրս է իրենց վերահսկողությունից, համաշխարհային, համամարտկային մի մեծ աղետի մեջ են հայտնված եւ այդ լարվածությունը կարող է տեղափոխվել ընտանիք, անշուշտ կարող էին լինել դեպքեր, լարվածություն, մարդիկ այդ էմոցիոնալ, հուզական, ստրեսը շատ բերում է հուզական, բացասական հոգեվիճակների, այդ հոգեվիճակները կանդրադառնային միջանձնային փոխհարաբերություններին, ծնող երեխա, ամուսին հարաբերություններում, ինչու՞ չէ այդ ժամանակ ընտանիքները առանցին էին, միավորվեցին, կարճ ժամանակով չէ, նաև կարող էին, բոլորով հավաքվել էին միասին, այսպես ասած, համաճարակից դուրս գալու եւ հնարավոր է նաեւ կոնֆլիկտներ, հակասություններ, հատկապես երբ որ անորոշությունը շատ է, վաղվա օրվա ապագայի հանդեպ հարցերը շատ են, սոցիալական խնդիրներ, խնդիրներ են, հա, հենց ամենօրյա իրենց կարիքները հոգալու վերաբերյալ եւ իհարկե չեմ ժխտում, որ կլինեին նաև այդպիսի ընտանեկան դեպքեր հոգեբանական բռնության, ինչու՞ չէ նաև ֆիզիկական բռնության։ Շնորհակալություն Տիկին Հոսեփյան, հարգելի հեռուստադիտողներ, AMEC+-ի մեր գործընկերները եւս ունեն տեսանյութ, առաջարկում եմ դիտենք տեսանյութը եւ փորձենք ամփոփել մեր այսօրվա զրույցը։ Խնդրեմ։ Բավական շատ եւ շատ ընդգրկուն, որովհետեւ նախ ինքը որպես հիվանդություն, որը որոշակի հավանականություն ունի, տոկոս ունի մահվան, արդեն անհանգստացնող երևույթ է։ Երկրորդը, քանի որ նա խաթարում է մազանոթային մակարդակով սնուցումը,
այդ թվում նաև կարող է գլխուղեղի սնուցումը խաթարել եւ այդտեղից կարող են առաջանալ տարբեր տեսակի նաև բուն հոգեկան խանգարումներ, որոնց պրովոկացիոն գործոնը կարող է COVID-ը լինել։ Բացի դա, ինչպես ցանկացած մասշտաբային երևույթ, այդ թվում նաև պանդեմիա սկսում է չափազանց շատ շահարկվել տարբեր տեսակի տնտեսական, տարբեր տեսակի քաղաքական եւ այլ խմբավորումների կողմից, որոնք մի կողմ թողնելով ցանկացած բարոյականություն սկսում են այդ մարդկանց դժբախտության վրա քաղաքական եւ տնտեսական դիվիդենդներ շահել, ինչը մարդկային առումով շատ պախարակելի է, բայց իրանց խաղի կանոնների մեջ դա տեղավորվում է, այսինքն պանդեմիան կամ COVID-ը ինքը մի երևույթ է, նրա շուրջ առաջացած աղմուկը լրիվ այլ հարթությունում եւ չափազանց ավելի մեծ է, քան բուն պանդեմիայի ազդեցությունը։ Ուղղակի այստեղ մի կողմից էլ եթե շատ են ավելի ուռճացնում են կամ շահարկում են, ամեն դեպքում ինֆորմացվածությունը շատանում է մարդկանց եւ նրանք ավելի պետքա հասկանան, որ պետքա պաշտպանվեն, կիրառեն բոլոր մեթոդները, որոնք այսօրվա բժշկությունը ներկայացնում է, պաշտպանական սարք մեխանիզմներ, ախտահանիչ նյութեր, ինչպես նաև մի փառքաստու ոնց որ թե վակցինացիան է սկսում, ըստ անհրաժեշտության վակցինայի ստացումը նույնպես։ Հոգեբանական վիճակը հաղթահարելու ուղղությամբ շատ քիչ գործ արվել, որտեղ հոգեբանական օգնությունը ինքը դուրս էր պետության ուշադրությունից եւ մենակ այս պատերազմի հետևանքով առաջացած կատաստրոֆիկ վիճակը պետությանը ներգրավեց այս գործում։ Իսկ ինչ քայլեր ձեռնարկեցին, ինչքանով էին արդյունավետ, ես ընդհանրապես կարող եմ ասել, որ այս պանդեմիան ինքը ցուցվանգ է ցանկացած երկրի, ցանկացած համակարգի համար, որտեղ ինչ էլ անես, միևնույնն է սխալվելու ես, քանի որ ինքը անկանխատեսելի եւ իր օրինաչափությունները ունի զարգացման։ Հետևաբար գնահատական տալ ես չեմ կարող։ Մեր հետազոտության մեջ կետ կար նաեւ, որտեղից են ստանում տեղեկատվությունը։ Եվ եթե ստանում էին Facebook-ից տեղեկատվությունը, այդ մարդկանց ստրեսի աստիճանը շատ ավելի բարձր էր համեմատած հեռուստատեսությունից, հատկապես հանրային հեռուստաընկերությունից ստացված տեղեկատվության հետ, այսինքն մենք առանց այդ հետազոտության էլ գիտենք, որ ցանկացած աղմուկը դա ազդում է մարդկանց վրա, բայց երբ որ աղմուկը նաև ունի որոշակի հետաքրքրություններ, որոշակի շահերի է սպասարկում, նրա վատ հետևանքը մարդկանց հոգեկան առողջության վրա ավելի մեծ է լինում։ Գիտեք, սկզբնական շրջանում, երբ որ նոր էր, իրոք կային մարդիկ, որոնք միգուցե իսկականից հավատում էին, որ սա աղմուկ է, որ չկա ոչ մի վիրուս, այդ ամենը հնարած է եւ այլն։ Բայց ինձ թվում է մի տարին բոլորին ապացուցեց, որ դրանք ընդհանրապես հնարովի էլի ինչ որ շահերի սպասարկող խոսակցություններ էին։ Հիմա կարող են ժխտել ոչ թե վիրուսի գոյությունը կամ նրա վատ հետևանքները, այլ կարող է մարդկանց մոտ ժխտում առաջանալ որևէ պաշտպանվելու նկատմամբ, այսինքն դիմակ չկրել, ձեռքերը չախտահանել եւ այլն, հիմք ընդունելով, որ միգուցե արդեն ինքը հիվանդացել է եւ պաշտպանված է եւ այլն, վստահաբար ասում ենք, որ դա որևէ օբյեկտիվ հիմք չունի եւ ցանկացած դեպքում պաշտպանելը եւ իրեն եւ դիմացինին եւ հասարակությանը լավ կլինի, որպեսզի յուրաքանչյուրս համարի իր պարտքը։ Մերժումը ընդհանրապես ինքը պաշտպանական մեխանիզմ է, երբ որ մարդը պարզապես չի ընդունում այն, ինչը իրեն անհանգստացնում է, բայց դա իր ներքին մեխանիզմ է, եթե գործ ունենք վարակի հետ, ապա իր մերժումը որևէ մեկին պետք է հետաքրքիր չլինի, որտեղ մերժում ես, մերժի, բայց եթե դու կարող ես վարակի աղբյուր լինես, բայց հետաքրքիր չի, դու ինչ ես մտածում։ Տիկին Հովսեփյան, հարցը ձևակերպեմ այսպես, այն որ միանշանակ պետության կողմից հոգեբանական ծառայությունները գրեթե զրոյական էին, նշեց նաև պարոն Սողոյանը, եւ այո, հանրությունը ցավոք այդ առումով ինֆորմացիա ավելի շատ ստանում էր սոցիալական տարբեր հարթակներից, բավականին տարբեր հարթակներից, որը եւս ըստ էության մարդկանց մոտ առաջացնում էր այսպես անհասկանալի հարցեր, ինչպես ոնց, որտեղ, երբ, իհարկե առողջապահություն, առողջապահական ծառայությունները միանշանակ իրոք շատ մեծ ծավալի աշխատանք կատարեցին, դա եւս անժխտելի է, բայց ուղղակի կուզենամ ձեր կարծիքը, միգուցե
հետագայում եւս, քանի որ այո դրան գումարվեց նաեւ պատերազմի արդյունքում առաջացած այս ծանր իրավիճակը, միգուցե կարելի է փորձել ավելի շատ ուշադրություն դարձնել հանրության շրջանում հոգեբանական ծառայություններին։ Ի ուրախություն ինձ վերջին մեզ հոգեբաններից վերջին ժամանակներում հանրության կողմից հոգեբանի դիմելիության մակարդակը շատ բարձրացել է։ Հասարակության մեջ հոգեբանի ծառայությունից օգտվելու գիտակցությունը բավականին բարձրացել է եւ շատ մարդիկ խնդիրներ ունենալով դիմում են հոգեբանին, հասկանալով, որ իրենց խնդիրը պետք է կարող է լուծել միայն մասնագետը։ Այս առումով շատ ողջունելի են, որ հոգեբանության հանդեպ հոգեբանների նկատմամբ վստահությունը մեծացել է հանրության կողմից, բայց այսպիսի նաև կա բարիեր, պատնեշ մարդկանց եւ հոգեբանին դիմելու, հոգեբանի հետ զրուցելու եւ հոգեբանի միջոցով խնդրին լուծում տալու հարցը։ Հոգեբանները հիմա շատ պատերազմից հետո համախմբվել են, կարծես թե միտումներ կա ասոցիացիա ստեղծելու, եւ կորոնավիրուսի ի հայտ գալու հետ շատ արտասահմանյան հոգեբաններ, հայ հոգեբաններ, ովքեր դրսում են հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներից, հոգեբաններ, ովքեր փորձառություններ ունեին, արտակարգ իրավիճակներում աշխատելու, մեզ հետ կապ հաստատեցին եւ մեզ վերապատրաստող սեմինարներ անցկացրեցին, թե ինչպես պետք է աշխատել նման իրավիճակներում։ Մենք դրա փորձառությունը չունեինք, մեզ համար սա ինչ որ նոր մի բան էր եւ մեր գիտելիքները դեռ բավարար չէին, բոլորս լծվեցինք այդ գործին սովորելու, հասկանալու, ճանաչելու եւ նմանատիպ խնդիրների հետ աշխատելու, սկսեցինք որոնել, գտնել այն մարդկանց, ովքեր ունեն փորձը եւ փորձի փոխանակում տեղի ունեցավ, մեզ տվեցին բավականին գիտելիքներ, որոնք հիմա մենք կիրառում ենք դեռևս ընթացքի մեջ է եւ կորոնավիրուսի առաջացած տրավմաների, մարդկանց հոգեվիճակների շտկման, հոգեշտկողական աշխատանքներ իրականացնելը եւ նաեւ պատերազմի հետ կապված այդ նոր ստացած գիտելիքները, փորձառությունը, որը մենք կուտակել հավաքել ենք, փորձում ենք հանրության հետ կիրառել, օգտակար լինել, բայց ինչ մնում է պետական մակարդակով կառույցներ, որոնք հոգեբաններին կհամախմբեին կամ հանձնախմբեր կլինեին, որտեղ մենք էլ ներգրավված կլինեինք որպես մասնագետներ, որպես այդպեսին չեղավ, չի եղել, համենայն դեպս մենք համալսարանում հոգեբաններս այդպիսի հրավեր կամ հասարակական կազմակերպությունը չի ստացել, մենք մեր գործունեությունը ծավալել ենք ուղղակի այն մարդկանց հետ, ովքեր դիմել են, ովքեր կարիք են ունեցել, իրենց հետ աշխատել ենք, բայց դա ասել, որ համակարգված, լիարժեք, կազմակերպված, ծրագրավորված ընթացք ունեցել, չեմ կարող ասել, որ Շնորհակալություն, հուսանք, որ համակարգված կլինի, այժմ կապենք Գյումրի մեր գործընկերների հետ, Լիլիթ, խնդրեմ ձեր հարցը։
Շնորհակալություն Նարեկ, Տիկին Հովսեփյան, փոքրինչ խոսեցիք սոցիալական ցանցերի ազդեցության մասին, որը առավել ընդգծվեց կորոնավիրուսի օրերին, պարզապես մենք ընտրելու հնարավորություն չունենք, բոլորիս կյանքը պարզապես օնլայն էր այդ օրերին, եւ շատ-շատերը սոցիալական ցանցերից էին տեղեկություն ստանում, YouTube-յան տարբեր ալիքներից էին այս կամ այն տեսահոլովակին հետևում, որտեղ ներկայացվում էր կորոնավիրուսի ազդեցությունների մասին, ու պարզ չէր դրանց հեղինակներն ովքեր են եւ ինչ շահերի էին դրանք սպասարկում։ Որքանով է այսօր մարդը պատրաստ հոգեբանորեն, որպեսզի այս սոցցանցերի ներգրավվածությունից դուրս գա եւ արդեն փորձի ռեալ կյանքով ապրել եւ օնլայն կյանքից արդեն անցնել օֆլայն կյանքի։ Տեսեք, մենք սոցիալական ցանցերի տված ինֆորմացիան միանշանակ չենք կարող նայել բացասական տեսանկյունից, հա։ Պատկերացրեք, որ մարդը հայտնվել է այդ խուճապի իրավիճակում, ինքը փակվել է տանը եւ քաղցազգում ինֆորմացիայի եւ պրպտում որոնում այդ ինֆորմացիան գտնում է սոցցանցերում։ Դրանք այդ պահին շատ կարևոր էին, որպեսզի գոնե ինչ որտեղից հարցերի պատասխաններ ստանայինք։ Սոցցանցերում տեղադրվում էին նաև բժիշկների ելույթներ, խոսք, տեսահոլովակներ կային, որտեղ հայտնի մարդիկ էին խոսում, վիրուսաբաններ, նաև հոգեբաններ եւ կար նաև հավաստի ինֆորմացիա, որը այդ բացը լրացնում էր, բայց կար նաև հակասական, խեղաթյուրված, ոչ հստակեցված, ոչ ճիշտ եւ օբյեկտիվ տեսակետ, որը մարդկանց մի տեսակ դնում էր շփոթության մեջ։ Եվ այս դեպքում յուրաքանչյուրը իր համար այդ ինֆորմացիայի աղբյուրից քաղում էր այն, ինչ որ իրեն պետք է։ Յուրաքանչյուրը յուրովի ստանում էր այդ հարցերի պատասխանները եւ յուրովի էր վերցնում ինֆորմացիան սոցցանցերից։ Բայց տեսեք, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ արդյունավետություն կար այն առումով, որ ուսումնական պրոցեսը չընդհատվեց, հա, այդ ամբողջ գործընթացը գնաց, հիմա հարց է արդյունավետությունը ինչքանով էր, օնլայն դասերը, օնլայն շփումները, բայց այնուամենայնիվ գոնե այդ հարթակները հնարավորություն տվեցին ինչ որ ձևով նաև ապրել, կյանքը շարունակել այդ իրավիճակում, հա։ Եվ մի բան կուզեի նշել, որ կորոնավիրուսին մենք նայում ենք որպես իհարկե մի ահարկու, մի մարդկության համար շատ կործանարար մի բանի, բայց կարծես թե ինքը դասեր տվեց, մենք հասկացանք, սովորեցինք, հասկացանք, թե ինչ է նշանակում սոցիալական հեռավորություն, մեր երեխաները սովորեցին տարրական հիգիենիկ կանոնները պահպանել, ինքը շատ վատ երևույթ էր, հա, համավարակը, բայց ինքը նաև ինչ որ իր մեջ բերեց ուսուցողական եւ մարդկանց սովորեցրեց ապրել, պատրաստ լինել եւ ուժեղ լինել դիմակայելու այդ տեսակ դժվարությունների։ Դրանով բարձրացավ մարդկային ստրեսակայունությունը, հանրության, հասարակության ստրեսակայունությունը, հոգեբանության մեջ կա այդպիսի հասկացություն, մարդը դրանով ուժեղանում է, կարողանում է կազմակերպել, կառավարել իրեն, իր հույզերը, հա, իր ապրումները եւ արագ ադապտացվել այսօր ժամանակի հետ, քայլել, հարմարվել իրավիճակներին, նաև իր հետ բերեց որոշակի փոքր, բայց կարևոր դրական
ինձ հետ կհամաձայնեք, չէ, նաև ուսուցողական, ճանաչողական մենք ճանաչեցինք մի բան, որը միջ այդ մեզ համար անհասկանալի էր եւ դրա հետ ապրելու, պայքարելու ձևերը սովորեցինք։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, Տիկին Հովսեփյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ համավարակը մեր կյանքում նախագիծներ եթերում։ Այսօր մենք խոսեցինք համավարակի ազդեցության մասին, թե այն ինչպիսի հոգեբանական ազդեցություն թողեց։ Մեկ եզրահանգում կարելի է անել, որ բոլոր բացասական հետևանքների հետ մեկտեղ այն մեզ ավելի սթրեսակայուն դարձրեց։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւս մեկ անգամ, Նարեկ։ Շնորհակալություն, շնորհակալ ենք Տիկին Հովսեփյան։ Ես հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք Վանաձորի պետական համալսարանի մանկավարժության եւ հոգեբանության ամբիոնի դասախոս, առավոտ հասարակական կազմակերպության հոգեբան Նունե Հովսեփյանի հետ։ Իրոք շատ շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ամեն դեպքում հույս ունենանք, որ այն դասերը, որոնք մենք այո պետք է քաղեինք եւ քաղեցինք, եւ հույս ունենանք, որ մենք այլևս չենք դիմակայի նման ծանր իրավիճակների։ Շնորհակալություն, կհանդիպենք։